Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, այսօրվա մեր խորհրդատվությունը անցկացնում ենք Կոտայքի մարզում, կքննարկենք մարզի սոցիալ-տնտեսական խնդիրները և մեր անելիքները, մինչ այդ ես ուզում եմ ներկայացնել վիճակագրությունը, որ ըստ էության հատուկ է Հայաստանի բոլոր մարզերին, ըստ էության Կոտայքի մարզում վարելահողերի միայն 37%-ն է մշակվում, այսինքն հողերի մեծամասնությունը շարունակում է մնալ չմշակված, և սա հիմնարար խնդիր է Հայաստանի Հանրապետության և Կոտայքի մարզի համար. Նույնպես մեր Հանրապետությունում ընդհանրապես միայն 2 մարզում է, որ մշակվում է մարզի վարելահողերի 50%-ից ավելի, Արարատի մարզը և Արմավիրի մարզը, մնացած մարզերում գործնականում վարելահողերի 50%-ը, 50 և ավելի տոկոսը չի մշակվում, և այս առումով ես կարծում եմ, որ մենք նաև խնդիր ունենք մինչև այժմ կառավարության ընդունած ծրագրերի բովանդակության մասին հանրությանը իրազեկելու, որ մարդիկ տեսնեն, թե ինչ հնարավորություններ կան գյուղատնտեսության ոլորտում աջակցություն ստանալու, և նաև մենք կարծում եմ, որ մենք պետք է նոր ծրագրեր ներդնենք. Այս առումով ես կարևոր եմ համարում այն գաղափարը, որ մենք պատրաստվում ենք առաջիկայում ծրագիր ներդնել համաձայն որի, որ եթե որևէ հողատարածքում տնտեսվարողը անցնում է կաթիլային ոռոգման կամ անձրևացման, 5 տարի ոռոգման ջրի վարձավճարից կազատվի, սա կարևոր է, և իհարկե մենք առաջիկայում դեյուրե որոշումը կընդունենք և կկանոնակարգենք, թե ինչպես է այդ գործընթացը տեղի ունենալու։ Ես ուզում եմ ասել, որ մեր հանրապետությունում նաև էս էլ է կարևոր վիճակագրություն, որ վարելահողերի 74%-ը չի ոռոգվում ընդհանրապես, և Կոտայքի մարզում ճշգրիտ համընկնում է չոռոգվող հողատարածքների չափականակը հանրապետության հետ, 74%-ը Կոտայքի մարզի հողերի չի ոռոգվում, և մենք այս ուղությունները պետք է մեզ համար առաջնահերթություն լինեն, այսինքն մեր աշխատանքային պլաններում մենք պետք է տարեստարի ունենանք վիճակագրության որոշակի փոփոխություն, որ թե ինչքանով ավելացավ մշակվող հողատարածքների քանակը հանրապետությունում և մարզում։ Մենք շատ խոսում ենք տարածքային համաչափ զարգացման մասին, և նաև ժողովրդագրության խնդիրները մեզ համար ունեն առաջնային նշանակություն, և այստեղ էլ ես խնդիր եմ տեսնում, կամ համենայն դեպս ես կուզենայի լսել, թե մեր մարզերի բնակիչներ ինչքանով են տեղեկացված այն ծրագրերի մասին, որոնք այսօր արդեն գործում են։ Ես ուզում եմ հիշեցնել, որ մենք դեռևս նախորդ տարի 2020 թվականի մայիսի 14-ին ընդունել ենք ծրագիր երեխա ունեցող ընտանիքների բնակարանային ապահովության պետական աջակցության վերաբերյալ, և այս ծրագրի առանձնահատուկ շահառու են մարզերի բնակիչները, այն ընտանիքները, որոնք առնվազն 2 անչափահաս երեխա ունեն, բնակարան հիպոտեկային վարկով բնակարան ձեռք բերելու դեպքում ձեռք բերվող բնակարանի արժեքի 5%-ի չափով, բայց ոչ ավել քան 1 միլիոն դրամը աջակցություն են ստանում, այսինքն եթե 2 երեխա ունեցող ընտանիքը հիպոտեկային վարկով ձեռք է բերում բնակարան, այդ փաստի բերումով արդեն ստանում է բնակարանի 5%-ի չափով աջակցություն, բայց ոչ ավել քան 1 միլիոն դրամը։ Ես նայեցի մեր գործնականում բոլոր մարզերում 1 միլիոն դրամը 20 միլիոն դրամի 5%-ն է, ես նայեցի մեր գործնականում բոլոր մարզերում 20 միլիոն դրամով կարելի է ձեռք բերել բավականին լավ բնակարան, բայց սա ամբողջը չէ, և 3-րդ և 4-րդ յուրաքանչյուր երեխայի ծննդյան դեպքում ավելանում է
ևս 500 հազար դրամ աջակցություն, այսինքն միանվակ աջակցություն է ստանում, սա վերաբերում է մարզերի բնակիչներին, և ըստ էության մոտավորապես նույն սխեման գործում է նաև կառուցապատման պարագայում, ընդ որում ուզում եմ ընդգծել, որ եթե շահառուի տարիքը չի գերազանցում 30 տարին, աջակցությունը ավելանում է 30%-ով, այսինքն այն իմ ասած 1 միլիոն դրամը դառնում է 1 միլիոն 300 հազար դրամ, 500 հազար դրամը դառնում է 650 հազար դրամ, բայց սա նույնպես ամբողջը չէ, և մենք ունենք նաև այլ ծրագիր, որը արդեն գործում է ոչ միայն մարզերում, այլև Երևանում, և ծրագրի էությունը հետևյալն է, առաջին և երկրորդ երեխայի դեպքում, էլի հիպոտեկով բնակարան ձեռք բերելու պարագայում, այստեղ նրբություն կա, որ պետք է վերջին 12 ամիսների ընթացքում այդ հիպոտեկային վարկը սպասարկված լինի, այսինքն արդեն ընթացքի մեջ լինի, և առաջին և երկրորդ երեխայի ծննդյան դեպքում մնացորդային մայր գումարի 10%-ը նույնպես վճարում են, այսինքն մարզի բնակիչների դեպքում իրենք կարող են օգտվել ոչ միայն իմ նախորդ նշած ծրագրից, օգտվել և նրանից, և սրանից, երրորդ և հաջորդ երեխայի ծննդյան դեպքում վարկի մնացորդային գումարի 50%-ը մարզերում, 50%-ը փակվում է, և ըստ էության, եթե շահառուի տարիքը չի գերազանցում 25 տարի, ապա երրորդ և հաջորդ երեխայի դեպքում վարկի մնացորդային մայր գումարի 70%-ը պետությունը փակում է, այսինքն այս ծրագ, ընդ որում ես ուզում եմ ուշադրություն հրավիրել, որ այս ծրագրերը գործում են նաև շինարարության դեպքում, այսինքն երբ որ վարկ է վերսվում շինարարություն իրականացնելու համար, ու եթե հաշվի առնենք, որ նաև մենք բարձրացրել ենք առաջին երկրորդ երեխայի ծննդյան համար տրվող միանվակ գումարը, նաև երրորդ երեխայի համար 1 միլիոն դրամ աջակցություն է ցուցաբերվում, և այս հաշվարկները երբ որ անենք, մենք կարող է պարզվել, որ օրինակ 20 միլիոն դրամանոց բնակարանի պարագայում ընտանիքը կարող է ստանալ միջև 5 միլիոն և նույնիսկ ավելի աջակցություն, բայց նաև ուզում եմ մեր բոլորիս ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ եթե իհարկե մարզերում այդ խնդիրը մի քիչ այլ կերպ է դրված, որ մենք ունենք նաև եկամտային հարկի վերադարձի ծրագիր, եթե ընտանիքը առաջնային շուկայից ձեռք է բերում բնակարան, և ասենք օրինակ 250 հազար դրամ աշխատավարձ է ստանում, այս 250 հազար դրամ աշխատավարձ ստացող ընտանիքը մարզում առաջնային շուկայից բնակարան ձեռք բերելու ընթացքում ենթադրենք 20 տարով հիպոտեկային վարկը վերցրել, այդ 20 տարվա ընթացքում 14 միլիոն դրամոյ եկամտային հարկի վերադարձ է տեղի ունենում, այսինքն եթե ըստ էության մենք մեր գործերը ճիշտ պլանավորենք, այստեղ ինչ նկատի ունենք, մենք պետք է մտածենք մարզերում բնակարանաշինությունը խթանելու մասին, որովհետև այսօր մարզերում գործնականում գրեթե ոչ մի տեղ առաջնային շուկայից բնակարան ձեռք բերել հնարավոր չէ, բայց եթե այս ծրագրերը մենք ճիշտ կառավարենք, կարող է ստացվել, որ ըստ էության երիտասարդ ընտանիքները կարող են բնակարան ձեռք բերել բացառապես պետության աջակցության հաշվին, կամ առնվազն պետությունը դեռ գնից իհարկե կախված, պետությունը կարող է միջև 70-80% աջակցություն ցուցաբերել համախառան բնակարանի ձեռքբերման։ Ես նկատի ունեմ, որ այս ծրագրերը մենք ընդունում ենք, նաև այս ծրագրերը պետք է կարողանանք ուղեկցել, մի կողմից նախ քաղաքացիները իրազեկված լինեն, որ կա այսպիսի հնարավորություններ, որովհետև մենք 1-2 անգամ լրատվություն տալով ենթադրում ենք, որ մարդիկ դա արձանագրեցին, այդպես չի, պետք է մարդկանց շարունակաբար ներկայացնել պոտենցիալ, ընդհանրապես մեր սոցիալական աջակցության ծառայությունները կամ մարզպետարանները գուցե վերլուծություն անեն և պոտենցիալ շահառուներին գտնեն, մարդկանց հրավիրեն և ասեն, գիտեք, որ դուք ունեք այսպիսի հնարավորություն, գուցե
Այս հնարավորություններից պետք է օգտվել։ Հաջորդը մենք պետք է մտածենք, թե ինչպես մարզերում խթանենք բնակարանաշինությունը։ Այս ծրագրերի ընդունումը եւ իրազեկումը, սա բիզնեսին էլ պետք է իրազեկվի, որովհետեւ եթե պարզվի, որ օրինակ Հրազդան քաղաքում կա պոտենցիալ X թվով շահառու, որոնք շահագրգռված են եւ պիտի բնակարան ձեռք բերեն, կարող է առաջանալ նաեւ այդ պահանջարկը։ Իհարկե նաեւ մեր տեղական ինքնակառավարման մարմիններն են այդ հարցերում պետք է աջակցեն։ Նաեւ մարզերի առումով ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել, քանի որ ժողովրդագրության խնդիրները բոլորիս ուշադրության կենտրոնում է, ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել, որ գյուղական բնակավայրերում մենք որոշում կայացրեցինք, որ գյուղական բնակավայրերում նաև չաշխատող մայրերին մենք երեխայի միջև 2 տարեկանը դառնալը խնամքի նպաստ նշանակեցինք, այսինքն գյուղական բնակավայրերում երեխա ունեցող մայրերը 2 տարի, միջև երեխայի 2 տարեկան դառնալը 26,500 դրամ նպաստ են ստանում, երեխայի խնամքի նպաստ, իսկ աշխատող մայրերը գյուղական բնակավայրերում ստանում են կրկնակին, այսինքն 53,000 դրամ նպաստ, եւ այս առումով որպես ամփոփում, տեսեք, մենք խոսում էինք աշխատավարձերի, եկամտային հարկի եւ այլնի մասին, էլի ուզում եմ ընդգծել, որ թե ինչքան կարեւոր է նաեւ այս ծրագրերի իրականացման առումով, երբ որ մարդիկ գրանցվում են որպես աշխատող, այսինքն ցավոք մենք գիտենք, որ շատ դեպքերում մարդիկ աշխատում են, բայց առանց գրանցման, եւ երկրորդը, ինչքան կարեւոր է, որ ճիշտ աշխատավարձը արձանագրվի, որովհետեւ թվում է, թե եկամտային հարկ չվճարելու համար ինչ որ թաքցնել, պակասեցնել, բայց այս սոցիալական ծրագրերից օգտվելու հնարավորությունները սահմանափակվում են, մանավանդ որ ուզում եմ հիշեցնել, որ մենք որդեգրել ենք նաև եկամտային հարկի նվազեցման քաղաքականություն, համահարթ եկամտային հարկի, այսօր արդեն մեր եկամտահարկը 22% է, եւ մենք մեր ընդունած օրենքի համաձայն առաջիկա տարիներին եկամտային հարկը ըստ էության կգա եւ կդառնա 20%, մենք այս առումով արդեն ահագին փոփոխություններ ունենք, եւ այդ քաղաքականությունը իհարկե մենք պետք է շարունակենք, եւ ես փորձեցի ցույց տալ այդ շղթան, որը ճիշտ դասավորելու դեպքում կարող է բոլորովին իրավիճակ փոխել, եւ այս առումով շատ կարեւորում եմ իրազեկվածությունը, երբ որ մենք ասում ենք, որ գիտելիքը մեր տնտեսության եւ մեր երկրի հիմնական շարժիչ ուժն է եւ պետք է դառնա այդ շարժիչ ուժը, երբեմն գիտելիք ասելով մենք շատ ծանր բաներ ենք հասկանում, ասենք իմանալ բարդ մաթեմատիկական բանաձևեր, բայց օրինակ սեփական հնարավորությունների մասին իմանալը նույնպես գիտելիք է, որ մարդը գիտի, որ կարող է ծրագրից օգտվել SSS պայմաններում, եւ կներեք նաեւ ընտանիքի պլանավորման որոշակի գործընթաց է տեղի ունենում, եւ այսինքն ընտանիքը նույնպես իր գործերը պետք է պլանավորի, թե ինչպես դասավորի իր գործերը, որպեսզի առավելագույնս այս ծրագրերից օգտվի եւ բնականաբար այդ գիտելիքի վրա հենված բարեկեցության մակարդակը փոխի։ Ես այս հարցերը շատ կարեւոր եմ համարում, եւ պետական մարմինների կարևորագույն գործառույթներից մեկը համարում եմ, ելի ուզում եմ ասել, մարդկանց իրազեկելը հնարավորությունների մասին։ Որտեղ եթե մենք ընդունում ենք ծրագրեր, աջակցության ծրագրեր, եւ այդ ծրագրերը բոլոր պոտենցիալ շահառուներին մի քանի անգամ չի իրազեկվում, նրանց չի տեղեկացվում, որ նրանք ունեն այսպիսի հնարավորություններ, այդ ծրագրերը կյանքում մեծ արդյունքներ չեն տալիս։ Այնպես որ ես հույս ունեմ, որ նաև մեր մարզպետարանները, մեր պետական կառավարման մյուս մարմինները անդադ ուշադրության կենտրոնում կպահեն այս խնդիրները, և մենք կոնկրետ առաջընթաց կարող ենք արձանագրել։